Շարունակում ենք եթերը, պետք է ողջունենք մեր այսօրվա երկրորդ հյուրերին, նշենք, որ մարտի 21-ից ապրիլի 3 Մոնդե Մարսանում կայացավ Երազ խորագիրը կրող Հայաստանի նվիրված երկշաբաթյա փառատոնը, որի մասին հիմա կխոսենք մեր հյուրերի հետ։ Մեր տաղավարում է Անտուան Գարիելը, Մոնդե Մարսան Գասկոն թատրոնի տնօրենը, Երազ փառատոնի տնօրենը, բարև ձեզ, եւ Աշխեն Քարտաշյանը, կողքի մեզ հաղորդակցվել թարգմանիչ, ողջույն։ Աշխեն, ես գիտեմ, որ դուք հայերեն եք սովորում, հա, սկսել եք։ Այո, ես սովորում եմ հայերեն քիչ-քիչ։ Բայց արդեն սկիզբը կարևորը դրված է, լավ կստացվի։ Ես ուզում եմ մենք սկզբից շփվենք, թե որտեղից ձեր սերը Հայաստանի եւ հայերի ու հայերենի նկատմամբ եւ ինչու եք որոշել կազմակերպել նաեւ Երազ փառատոն։ Depuis plusieurs années, j'ai la chance de travailler en France avec des artistes d'origine arménienne et ce sont eux qui m'ont donné le goût, la curiosité et l'amour de ce pays. Արդեն երկար տարիներ է ինչ ես աշխատում եմ Ֆրանսիայում ֆրանսիահայ արտիստների հետ եւ հենց նրանք են, որ ինձ տվել են այդ հնարավորությունը ճաշակելու Հայաստանի համը։ Ինչ եք անում, աշխատում եք որպես Qu'est-ce que vous faites? Vous travaillez comme? Je dirige le théâtre de Gascogne à Mont-de-Marsan, une ville dans le sud-ouest de la France où il n'y a pas beaucoup d'Arméniens, mais désormais il y a beaucoup de gens qui aiment l'Arménie. Ես աշխատում եմ Մոնդե Մարսանի թատրոնում, ղեկավարում եմ թատրոնը, թատրոնի տնօրեն եմ, քաղաքը գտնվում է Ֆրանսիայի հարավ-արևելքում եւ այդքան էլ հայեր չկան այնտեղ։ Բայց այնուամենայնիվ, եթե չեմ սխալվում, վերջերս Հայաստանի երկրորդ քաղաքից Գյումրիից պատվիրակություն ընդունեցիք։ Si je me trompe pas, vous avez reçu une délégation de Gyumri bien récemment dans notre ville. Oui, tout à fait. Dans le cadre du festival, il y avait la volonté des élus de la ville de Mont-de-Marsan de faire durer la relation fraternelle et amicale avec l'Arménie. Et ça a pris la forme d'un jumelage entre la ville de Mont-de-Marsan et la ville de Gyumri. Այո, ճիշտ է, փառատոնի ընթացքում Մոնդե Մարսանի պատվիրակության անդամները, հատկապես քաղաքապետարանից, նրանք որոշեցին ավելի ուժեղացնել Հայաստանի եւ Ֆրանսիայի հետ կապը եւ այսպիսով ստեղծվեց քույր քաղաքներ Գյումրիի եւ Մոնդե Մարսանի միջև։ Եվ փառատոնի մասին, երբ գաղափարը հղացավ եւ երբ արդեն իրականություն դարձրեցիք այդ ճանապարհին, ովքեր ձեզ աջակցեցին, արդյոք այն արտիստներ, ովքեր համագործակցում եք նաեւ թատրոնում նրանց հետ։ Qu'ils ont aidé les gens, qu'ils étaient avec vous, qu'ils ont aidé pour organiser ce festival. L'idée est venue de manière surprenante en janvier 2021 lors d'une discussion avec le grand acteur Simon Abkarian. Միտքը շատ հանկարծակի հղացավ հունվարյան մի օր 2021 թվականին, երբ Սիմոն Աբգարյանի հետ զրուցում էի, հղացավ այդ միտքը։ Comme la plupart des autres amis arméniens que j'ai en France, il était extrêmement peiné par les événements en Artsakh. Քանի որ ես շատ ընկերներ ունեմ, ֆրանսիահայ ընկերներ ունեմ, նրանք բոլորը ցնցված էին այն ամենով, ինչ կատարվում էր Արցախում, պատերազմի ընթացքում։ Et puis je lui ai dit qu'on connaissait mal l'Arménie à Mont-de-Marsan et qu'on pourrait faire tous les deux ce qu'on sait faire, lui en tant qu'artiste et moi en tant que directeur de théâtre, c'est-à-dire un festival qui parlerait de l'Arménie pour la faire connaître. Եվ մենք մտածեցինք, որ Հայաստանը այդքան էլ ճանաչված չի հատկապես մեր քաղաքում եւ որոշեցինք միասին կազմակերպել այս փառատոնը, նա որպես դերասան, որպես արտիստ եւ ես որպես թատրոնի տնօրեն կազմակերպեցինք այդ փառատոնը։ Voilà comment l'idée a surgi. Et puis ensuite, il y a eu beaucoup de rencontres avec des gens extraordinaires. Christina Galstian-Agoudjian, qui dirige une compagnie de danse qui s'appelle Yeraz en France. Ահա թե ինչպես միտքը հղացավ եւ հասունացավ եւ այսպիսով հանդիպեցինք շատ տաղանդավոր արտիստների, որ բնակվում են հենց Ֆրանսիայում, Քրիստինա Ագուջյանին, ով բարի մասնագետ է, պարուսից է, mais également Serge Avedikian, ինչպես նաեւ Սերժ Ավետիքյանի հետ, ou Antoine Agoudjian, pour ne citer que quelques-uns de tous ceux qui ont participé à préparer ce festival avec nous. Ինչպես նաև Անտուան Ագուջյանը, Սերժ Ավետիքյանը, ինչպես նշվեց, նրանք բոլորը մասնակցություն են ունեցել այդ փառատոնին։
Փառատոնի ծրագիրը բավականին հագեցած էր, որովհետև եւ համերգներ էին, եւ ֆիլմերի ցուցադրություններ էր, եւ իհարկե մաստեր կլասներ, բաց դասեր կարելի է համարել, վարպետաց, նրանց փորձի փոխանակումներ, ինչպես էին համակարգվել այս ամենը եւ ովքեր էին մասնակիցները։ L'objectif de ce festival, c'était de permettre à tout le monde en France de découvrir l'Arménie ou, pour ceux qui la connaissent déjà, de se nourrir de cette culture exceptionnelle. Հիմնական նպատակը փառատոնի, ինչպես արդեն նշվեց, ճանաչելի դարձնել Հայաստանը, Հայաստանը ճանաչելի դարձնել ֆրանսիացիներին, ինչպես նաև նրանք, ովքեր մասնակցում են փառատոնին, սնվեն այն մշակույթով, որ կա Հայաստանում։ L'idée était d'offrir une vision la plus large possible de l'Arménie, de son histoire et de sa culture, sans l'enfermer dans une vision touristique, dramatique ou folklorique. Հիմնական միտքը տուրիստական, դրամատիկական, այսինքն արվեստի բոլոր ճյուղերի միակցումներ այդ փառատոնի ընթացքում, այսինքն բոլոր ճյուղերից եղել են դրսևորումներ։ Tout le contenu, la programmation du festival a été rendu possible grâce à des rencontres avec des Arméniens de France ou des Arméniens d'Arménie et chacun a apporté sa pierre pour construire ce festival. Փառատոնի ամբողջ ծրագիրը բաղկացած է եղել այն մարդկանց մասնակցությամբ, ովքեր ներկա էին, լինի Հայաստանից եկած հյուրեր կամ այնտեղի բնակիչներ, հենց Հայաստան հայեր, եւ յուրաքանչյուրը կարելի է ասել, որ իր քարն է ունեցել այդ փառատոնի կառուցման համար։ Ֆրանկոֆոնիայի օրեր Հայաստանում անցկացվում են եւ հետաքրքրությունը շատ մեծ է ֆրանսիական մշակույթի, գրականության, երաժշտության նկատմամբ, արդյոք նույն արձագանքը կա նաեւ Ֆրանսիայում հայկական մշակույթին։ Pour la francophonie, est-ce que vous avez la même influence, la même chose en France? Oui, tout à fait. Il y a une tradition d'arménophilie en France. Puisque les relations entre la France et l'Arménie sont très très anciennes. Et à Mont-de-Marsan, on a vu que l'Arménie touchait au cœur, que les gens étaient très intéressés, même ceux qui ne connaissaient pas l'Arménie. Et actuellement, il y a un groupe de 30 personnes de Mont-de-Marsan qui est en Arménie depuis une semaine pour découvrir le pays suite au festival. Այո, Ֆրանսիայում էլ հետաքրքրված են հայկական մշակույթով եւ Հայաստանի օրեր այսպիսին որպես կան կազմակերպված եւ կարելի ասել, որ Մոնմարսանի բնակիչները հետաքրքրված էին եւ քանի որ Հայաստանից էլ կար դելեգացիա, պատվիրակություն, որ ներկա էր այդ փառատոնին։ Հիմա դուք ներկա եք Հայաստանում, եկել եք այստեղ ինչ նպատակով, պարզապես հանգստանալու, թե ինչ որ բան կազմակերպում եք։ Juste pour vous reposer ou vous avez un projet déjà? Non, quand je viens en Arménie, ce n'est pas pour me reposer, même si ce pays me ressource. Երբ գալիս եմ Հայաստան, բնականաբար նպատակը հանգստանալը չէ, քանի որ այս երկիրը ինձ սնում է, կարելի ասել։ Le but principal, c'est de rencontrer des artistes pour préparer la prochaine édition du festival Yeraz qui aura lieu en 2025. Այցից հիմնական նպատակը հանդիպել արտիստներին, արվեստագետներին, քանի որ նախապատրաստվում ենք արդեն փառատոնի հաջորդ շրջանին, որը տեղի կունենա 2025 թվականին, 2025, 2025 թվականին այո։ Որտեղ? Նույն Մont-de-Marsan. Նույն քաղաքում, Մont-de-Marsan քաղաքում է լինելու։ Ինչ եք նախատեսում այս անգամ, ինչ նորություններ կան փառատոնի շրջանակում։ Cette fois-ci, qu'est-ce que vous avez planifié de faire pendant cette édition du festival? Il y a deux objectifs nouveaux pour la prochaine édition du festival. Երկու նոր ծրագրեր ունենք, նոր ծրագրեր հաջորդ կայանալիք փառատոնի համար։ Le premier objectif, c'est d'inviter davantage d'artistes vivant et travaillant en Arménie. Առաջին նպատակը Հայաստանից հրավիրել այն արտիստներին, ովքեր ստեղծագործում են, հրավիրել Ֆրանսիա։ Pour cette première édition, il y avait une quinzaine d'artistes d'Arménie qui sont venus au festival. Pour la première édition, n'est-ce pas? Արդեն քանի որ առաջին փառատոնի ծրագրի ընթացքում 15 արտիստներ եկել էին Ֆրանսիա եւ շարունակական է։ Et le deuxième objectif, c'est
de faire venir des artistes d'Artsakh pour parler de ce pays en France. Եվ երկրորդ նպատակը ինչպես Հայաստանից, այնպես էլ ցանկանում ենք Արցախից արվեստագետներ հրավիրել Մոնդե Մարսան, որպեսզի խոսեն իրենց երկրի մասին։ Իսկ հակառակը, երազը Հայաստանում լինելու է, այսինքն Ֆրանսիայից, Մոնդե Մարսանից արտիստներ, ստեղծագործողներ գալու են Հայաստան։ Le festival de Yeraz en Arménie d'inviter des Français de France en Arménie à organiser ce festival. En Bayman. Il y a des projets de faire des festivals Yeraz ailleurs qu'en France. Il y a un projet d'en organiser un à New York et un peut-être en Arménie dans quelques années. Այո, հնարավոր է, որովհետև արդեն երազի փառատոներ անց են կազմում Ֆրանսիայից դուրս, Նյու Յորքում եւ ինչու՞ չէ նաև կարող են կազմակերպել Հայաստանում։ Դե ինչ կսպասենք, երբ որ Հայաստանում կազմակերպեք երազ փառատոնը, նույնպես եւ հաջողություն եք մաղթում, շնորհակալություն, որ եկաք մեր տաղավար։ Հիշեցնեմ, որ խոսում ենք Ֆրանսիայում տեղի ունեցած փառատոնի մասին, շատ իհարկե հաճելի է, երբ որ օտար ազգի ներկայացուցիչները սիրառվում են Հայաստանին եւ սկսում են հայերեն սովորել ու գալիս են այստեղ ինչպես մեր հյուրը նշեց սնուցվելու։ Մենք էլ սնուցվենք մի քիչ լավ երաժշտությամբ, խնդրեմ։